Հուլիսի 28-ին Օլիմպիական մրցահարթակ դուրս կգա հայ մարմնամարզիկ Արթուր Դավթյանը։ 1996 թվականից հետո Հայաստանը Օլիմպիական խաղերում մարմնամարզությունից մասնակից չէր ունեցել։ 2012-ի Լոնդոնյան խաղերում Ալբերտ Ազարյանի մարմնամարզության դպրոցի սան Արթուր Դավթյանը կփորձի պատվով հանդես գալ։ Հայաստանի պատվիրակության Օլիմպիական մարզադաշտում կառաջնորդի մարմնամարզության Օլիմպիական չեմպիոն օղակների արքա Ալբերտ Ազարյանը։ Նա շատ ուրախ է եւ հպարտ, որ հնարավորություն ունի մասնակցելու այս Օլիմպիադային։ Ինչպես իր սան Արթուրը, այնպես էլ օղակների արքան ամեն օր մարզվում է։ Ալբերտ Ազարյանը հպարտ է, որ Արթուրին հաջողվել է կոտրել սառույցն ու այս կարևոր մրցումներում մասնակցություն ունենալ։ 96 թվականից մինչև հիմա մենք մարմնամարզությունից ոչ մի որակավորում չենք ստացել եւ չեն մասնակցել Օլիմպիական խաղերին։ Հիմա 19 տարեկան Արթուրը պետք է մասնակցի Օլիմպիական խաղերին, դա շատ մեծ պատիվ է բերում մեզ բոլորիս համար եւ մեր հույսն է նաեւ, որ նա հաջող մասնակցի ամենակարևոր հանգամանքը։ Եվ ինձ թվում է, որ նա հաջող կմասնակցի, որովհետև շատ լուրջ եւ շատ գիտակից մարզիկ է։ Հաջող մասնակցության հույս ունի նաեւ Արթուր Դավթյանի մարզիչ Հակոբ Սերոփյանը, ով իր սանից ակնկալում է Օլիմպիական խաղերում բազմամարտում եզրափակչի մասնակցություն։ Օլիմպիադայի մարմնամարզության մասնակիցների թիվը 98-ն է, որից 24-ը կհայտնվեն բազմամարտի եզրափակչում, իսկ առանձին գործիքներում եզրափակչում կմասնակցի 8 հոգի։ Ըստ Հակոբ Սերոփյանի, եթե Արթուրը կարողանա հենացածքում իդեալական հանդես գալ, ապա հնարավորություն կունենա մասնակցել եզրափակչին։ Իր նախապատրաստական վիճակը վատ չի, լավ է։ Մենք հավաքների ժամանակ բարձրացրեցինք իր ամենաուժեղ գործիքը հենացատները։ Հենացատկերի մի ցատկը ամենաբարձը մենք կարեցանք արդեն, տիրապետում ենք կարող ենք, բայց երկրորդն էլ է պետք, երկրորդ այսօր չենք հասցրել։ Թե ինչ կկատարվի, դա արդեն մրցման ժամանակ կերևա։ Աշխարհի գավաթի խաղարկությունում Արթուր Դավթյանը լավ հանդես եկավ նաև նժույգ թափերի վրա, գրավելով 4-րդ տեղը։ Արթուր Սերոփյանը կարծում է, որ նժույգաթափն անկախատեսելի գործիք է, այստեղ անկումներ են ունենում նույնիսկ աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոնները։ Այս տարի Հայաստանի մարմնամարզության հավաքականը առաջին անգամ ուսումնամարզական հավաք է անցկացրել, իսկ եթե ուսումնամարզական հավաքների ծրագիրը մի փոքր ավելին լիներ, գուցե Արթուր Դավթյանը կհասցներ Օլիմպիական խաղերին ներկայանալ ավելի բարդ վարժությունով։ Եկիսը կես վինտ պերիոդ եմ անում, դա բարդ պրեժոկ է, եթե լավ անեմ, երկրորդ պրեժոկն էլ եթե լավ անեմ, բայց մի քիչ մեր որ պայմանները լավ չեն, մի քիչ դժվար է, էլի փոս չունենք, մատեր նորմալ չունենք, որ արխային բան անենք, էլի վախենենք, որ տրավմա չստանանք։ Առաջին անգամ Հայաստանի մարմնամարզության հավաքականը մասնակցեց Եվրոպայի թիմային առաջնությանը։ 32 երկրների մեջ հայ մարմնամարզիկները զբաղեցրին 11-րդ հորիզոնականը։ Ալբերտ Ազարյանի կարծիքով սա բավականին լավ արդյունք է։ Հայ մարմնամարզիկները բաց թողեցին մի շարք մրցաշարեր, որտիսի ֆինանսական առումով կարողանան մասնակցել Եվրոպայի առաջնությանը։ Ալբերտ Ազարյանը չի կորցնում հույսը եւ հավատում է, որ հաջորդ տարի մարմնամարզության հատկացվող ֆինանսական միջոցները կավելանան։ Լավ երեխաներ ես շատ ունեմ։ Մարզադպրոցում մենք ունենք չտեսնված լավ երեխաներ, որոնք որ պետք է անպայման մասնակցել Եվրոպայի աշխարհի առաջնություններին թիմային, բայց մենք միշտ ուղարկում ենք մի հոգի եւ մի հատ մարզիչ ենք ուղարկում։ Սա առաջի դեպքն էր, որ Եվրոպայում մասնակցեցին եւ որակավոր տեղ մենք գրավեցինք։ 19-ամյա Արթուրը Եվրոպայի երիտասարդական առաջնությունում հենացատկում գրավեց առաջին տեղը, իսկ նժույգ թափերում երկրորդն էր։ Իր նախորդ արդյունքները հաշվի առնելով եւ նախապատրաստական աշխատանքները գնահատելով, երիտասարդ մարզիկը հուսով է, որ կարող է պայքարել Լոնդոնյան խաղերում։ Արթուր Դավթյանն ու մարզիչ Հակոբ Սերոփյանը Օլիմպիական ավանդ կմեկնեն մրցումներից մի քանի օր շուտ։ Այս ընթացքում Արթուր Դավթյանը կփորձի արդեն Օլիմպիական բարձրակարգ գործիքների վրա կատարել հենացատկի բարդ վարժությունը։ Մեր մոտ Օլիմպիական գործիքներ չէ՞ էլ դրաս համել արդեն 5 գործիքներ են, լավ չեն էլ։ Այնտեղ պարապեցինք, հիմա եկել ենք սա, արդեն սա պարապում ենք, արդեն վերջնական էլ։ Գործիքները տարբեր են, այսինքն կամրջակն է, իր հենացածն է։ Մեր ակնկալիքը եզրափակիչ եթե մասնակցեն, արդեն բարձր արդյունք կգնի։ Յուրաքանչյուր մարզիկ գիտակցում է, թե ինչպիսի փորձություն է իրեն սպասվում Օլիմպիական խաղերում, իսկ այդ ամենը հաղթահարելու համար հարկավոր է հոգեբանորեն պատրաստվել։ Հայաստանի մարմնամարզության հավաքականի յուրաքանչյուր անդամ շարունակում է օգնել եւ աջակցել Արթուր Դավթյանին։